Այսօրը ժամ 4-ն է, ֆյուչերին կներկայացնենք հայերեն դուրերը, կսկսենք խորակիրներով։ Լիբանանցի մը կսպանվի ամերիկյան Թուլսա քաղաքին մեջ։ Շուկրի կշարնակե լիբանանյան դեսակցությունները գոչուղելով լուծելու հարցերը։ Հայաստան կդիրանա օլիմպիական ոսկե մեդալի 96-ի վեր առաջին անգամը լալով։ Լիբանանցի մը սպանվեցավ Միացյալ Նահանգներու մեջ իր ամերիկացի հարևանի գրագոցներուն պատճառով։ Դերեգություններուն համաձայն 37 տարեկան Խելիդ Ջբարանը սպանվեցավ իր հարևանին ծերամբ արձակված 4 պամպուշներով, իսկ ոստիկանությունը ոչ իրեն կար ժամանակ առաջ հերացած երթաղամասեն, պատճառաբանելով, որ կարողություն չունի որևէ քայլի ձեռնարկելու ամերիկացի սպառնալիքներուն դեմ։ Նշենք, որ ոչրակորձը անարգալից խոսքեր ուղղաձեր իր լիբանանցի հարևանին և արաբներու հասցեին, զանոնք որակելով Գեղդոտ։ Անանցյալ դարի թիդումնավոր ինքնաշարժով հարվածած էր Ջբարաներու ընտանիքի մեծ մոր և զայն վիրավորած, սակայն շուտով դուրս եկած էր Փանդեն։ Նշենք, որ միջատեպը տեղի ունեցավ Թուլսա քաղաքին մեջ։ Լիբանանյան նորակույն զարգացումներն ու քաղաքական դակնաբի մարամասնությունները քննարկելու նպատակով Եգիպտոսի արտաքին գործոստնախարար Սեմեհ Շուկրի շարունակեց իր լիբանանյան շրջակայությունը և դեսակցեցավ շարք մը պատասխանատուներու ներառյալ երեսփոխան Միշել Աունի հետ։ Շուկրի նաև դեսակցեցավ լիբանանյան ուժեր գուսակցության նախակահ Սամիր Ժաժայի հետ։ Վերջինս մաղթեց, որ Եգիպտոս շուտով վերադիրանա իր շրջանային կարևոր և առանցնագի թերագադարության։ Եգիպտոսի արտաքին գործոստնախարարը իր գարկին վստահություն հայտնեց, որ Լիբանանի մեջ շուտով վերջ թրվի նախաքաղաքական դատարկության և քաղաքական խմբավորումները հարցերուն մոդենան ազգային շահերը բահաբանելու թիտանգյուն են։ Խորհրդարանի նախագահն Բիհբրի հայտարարեց, որ կարելի չէ Լիբանանի գացությունը բահել ինչպես որ է և չլուծել քաղաքացիներու ամենօրյա խնդիրները։ Չորեքշաբթի օրվա երեսփոխանական ժողովին ընթացքին բրի վերստին գոչուղեց ամբողջական լուծում գտնելու, որ կսկսի նոր նախագահի ընտրութենեն և հասնելով մինչև խորհրդարանական ընտրությունները։ Բրի վերահաստատեց, որ երեսփոխանական ընտրությունները պիտի կայանան իրենց ճշտված թվականին, ինչ որ ալլան պայմանները։ Անհաստատեց, որ խորհրդարանի պաշտոնավարության նոր երկարացկում պիտի չլա։ Բրի պահանջեց շուտով համաձայնի լնդրական նոր օրենքի մը շուրջ և զգուշացուց դնդեսական վտանգավոր դակնաբի ծանր հետևանքներ են։ Անոր խոսքով երգիրը դարևերջին պիտի գտնվի զանազան այլընտրանքներու առջև, եթե լուծումներ չգտնվին։ Վարչապետ Թամամ Սալամ քաղաքական և պարկավաճման հարցեր քննարկեց վարչապետարանի իր այցելուներուն հետ։ Անդեսակցեցավ առողջապահության նախարար Ուայլա Բուֆաուրի հետ, որոնք ընկերակցեր երեսփոխան Ուալիդ Ջմբլատի զավակը Թեյմուրը։ Սալամ նաև դեսակցեցավ հյուսիսի Մնիե և Դնիե շրջանի երեսփոխաններուն հետ, քննարկելու համար պարկավաճման շարք մը ծրագիրներու գործադրությունը։ Ժողովին ընթացքին մասնավորապես արձարծվեցավ Տրիպոլին սուրիական սահմաններուն գաբող Մայրուղի ամբողջացման թղթաձրարը։ Երկու պաղեստինցիները իրենք զիրենք անցնեցին լիբանանյան ապահովական մարմիններուն։ Իսլամիստ զայրահեղական Բիլալ Բեդրի եղբայրները Շիրա և Ահմեդ Բեդր եղբայրները անցնվեցան լիբանանյան բանակի հետախուզական ծառայություններուն։ Նախապես Բեդրի հոր եղբայրը ևս ինքզին կանցնաձեր ապահովական պատասխանատուներուն։ Այսօր լիբանանյան բանակի հետախուզական ծառայությունները ներկայացավ նաև Ուսամա Շահաբին, որ կհամարվի քաղաքտագայանին մեջ Ջաբհաթ ըն-Նուսրա գազմագերբության պատասխանատուի եղբորորդին։ Պահանգավոր գուսակցութենեն երիտասարդներ վերստին խոչընդոտեցին Բուրջամուդի աղբանոցի աշխատանքները և արգելեցին աղբերու փեռնագարկերու աղբանոց մուտքը։ Նշենք, որ քանի մի երիտասարդներ երկու օր իվեր վրաններ լարածեն աղբանոցի մուտքին, գանխարգելելու համար անոնց աշխատանքներուն վերականգնումը։ Իսկ ապահովական ուժեր տեղեկացուցին, որ կմտադրեն վերացնել նստացույցն ու լարված վրանները։ Այս լուրինդակ հավելյալ երիտասարդներ ուղղվեցան նստացույցի վայր և զգուշացուցին, որ թեմ պիտի տնեն և մակլցողական քայլերու ձեռնարկեն։ Իրանի օդակայանի օգտագործման հետ կապված մագի ապահովության խորհրդի փանացևի խախտման մեջ ռուսիո կասկածելու որևէ առիթ չկա, Մոսկվան Թեհրանին մարտական օդանավեր չի մատակարարել։ Այս մասին հավաստիացուց ռուսիո արտաքին գործոստնախարար Սերգեյ Լավրովը։ Ռուսիո գոմե թիվ 2231 բանացևի խախտման մեջ կասկածելու որևէ առիթ չկա, Նոր Զելանդացի իր պաշտոնակիցին հետ բանակցությունները ետ կսավ Լավրով, շեշտելով, որ Իրանին ռազմական մարդական օդանավերու ոչ մատակարարում, ոչ վաճարկ, ոչ ալ փոխանցում կատարված է։ Իրանի համաձայնությամբ այդ մարդական օդանավերը օդուժին գոմեգ օգտագործվին Սուրիո տարածքին հակաահապեկչական գործողություններու նպատակով սուրիական օրինական կառավարության խնդրանքով բարձրապանած է Լավրով։
Իր գարկին Իրանի խորհրդարանի նախագահ Ալի Լարիժանի հավաստիացուց, որ Իրան Ռուսիա իր դարածքին վրա ռազմախարիսխ չէ դրամատրած։ Լարիժանի այս գծով մատնանշեց, որ Տեհրան կհամագործակցի Մոսկվայի հետ դարաձաշրջանային հարցերուն շուրջ այդ շարքին սուրյո արձով։ Նախապես Ռուսիա պաշտպանության նախարարությունը հաստատած էր Իրանի մեջ ռուսական ռմբակոծիչներու դեղակայման մասին լուրերը։ Իսկ երեկ այդ ռազմական օտանավերը հարվածներ հասցուցած էին Հալեբի, Դերզորի և Էդլիբի շրջաններու մեջ, Իսլամական պետություն և ԺՊՏ Նուսրա ահապեկչական գազմագերբություններու թիրքերուն, թրիչք առնելով Համադան օտային խարիսխեն։ Ռուսիա պաշտպանության նախարարությունը նաև նշած էր, որ ռուսական օդուժը հարվածներ հասցուցած է զենք-զինամթերքի 5 խոշոր բահեցներու և Սարախե, Բելբաբ, Հալեբ և Դերզոր շրջաններու մեջ գտնվող ահապեկիչներու պատրաստման ճամբարներուն ուղղությամբ, չզուգացուցած է 50 ահապեկիչ, որոնց շարքին օդար երկրացի վարձկաններ, ըստ Մոսկվայի։ Մագի ընդհանուր քարտուղար Բան Քի-մուն 3 մագիաբովության խորհրդին ուղված իր ամենամսյա զեկույցով նախազգուշացուց Հալեբի մեջ մարդասիրական աղետի սպառնալիք են, կոչուղելով Ռուսիայի և Միացյալ Նահանգներուն ամենագարդ ճամկետներու մեջ հասնելու սուրյական այս քաղաքի և երկրի այլ հատվածներու մեջ զինաթաթարի մասին համաձայնության բահբանումին։ Հալեբի բարակային հատկապես մենք կգտնվինք մարդասիրական աղետի սեմին, որ աննախադեպ պիտի ելա սուրյական հագամարդության փնորոշող արյունահոսության և դանչանքներու 5 տարիներուն համար, գրած է Բան Քի-մուն։ Անոր խոսքով հագամարդության բոլոր գոմերը կխախտեն միջազգային մարդասիրական իրավունքը, ըստ հարցագումներ կործելով բնակելի թաղամասերու վրա։ Մագի ընդհանուր քարտուղարը անգամ ևս կոչ ուղեց Հալեբի մեջ ընթացող ռազմական գործողություններու ընթացքին ամենշաբաթյա 48 ժամյա թաթար սահմաներ, որ թույլ գուդա ակնություն հասցնելու բնակչության, ինչպես նաև գոչ կուղե Մոսկվային և Վաշինգտոնին, շուտապույտ համաձայնություն ձեռք բերել զինաթաթարի հարցով։ Նշենք, որ Բան Քի-մունի ամենամսյա զեկույցը կքննարկվի Մագի ապահովության խորհրդի օգոստոս 22-ի նիստին։ Սուրյո Մեն Բեժ քաղաքի բնակիչները կվերադառնան իրենց դուները, նկատի առած, որ քաղաքը արդեն իսկ ազատագրված է Իսլամական պետություն գազմագերբութենեն։ Ձայրահեղական գազմագերբությունը Թուրքիային սահմանագից Մենբիժ քաղաքը գրաված էր 2 տարի առաջ։ Իրաքի մեջալ հերթականորեն և հետևողականորեն գազադակրվին Մուսուլը շրջաբադող քյուղերը։ Դաեշ այստեղ գորուսներ կգրե քրդական պեշմերգայի ուժերեն, որոնք նկատելի առաջընթաց կարցանակրեն մեծությամբ 2-րդ քաղաքին Մուսուլի ուղությամբ ընթացող մարդերուն ընթացքին։ Այստեղ անոնք ազատագրած են Մուսուլի շուրջ գտնվող 12 քյուղ, որոնք դեպի Մուսուլ շարժելու կարևոր առանց կնկատվին։ Թուրքիո արտարածաթության նախարար Բեքիր Բոզդաղ իր Թվիտերի էջով հայտնած է, որ մոտ 30,000 մատ արզատ կարձակվի պանդերեն բարեփոխման շրջանակներու մեջ, նպատակ ունենալով բեռնաթափել երկրի պանդերը, որոնք վերջերս քեր խճողված էին հուլիս 15-ի ռազմական ցախող փորձի հետևանքով հազարավոր ցերպակալություններու դակավին շարունակվող ալիքին պատճառով։ Գնշվի, որ բարեփոխումը թույլ գուտա շատ պանդարգյալներու իրենց ժամկետեն շուտ լքել ազատազրկման վայրը, սակայն անոնք կգտնվին հսկողության տակ։ Նախապես հաղորդված էր, որ Թուրքիո իշխանությունները արդագաղ դրության մասին 2 հրամանակիր հրապարակած են, որոնք կնախատեսեն պետական հեղաշրջման փորձին ներգրավածության համար կասվկացվող ոստիկանության ավելի քան 2,000 աշխատակիցներու և ավելի քան 300 զինվորներու պաշտոնե արձակում։ Իշխանությունները ստացած են ընդլայնված լիազորություններ, որոնք մասնավորապես թույլ կտան իրենց փակել հերահաղորդակցությանց ընկերությունները։ Ընդ որում, նախագահ Ռաջեփ Թայյիփ Էրդողանին իրավունք կդրվի բանակի հրամանատար գլխավոր շտաբի ղեկավար նշանակել, որ նախապես կենթարկվեր վարչապետին։ Ամերիկյան Կալիֆոռնիա նահանգի արևային շրջանի մեջ անդարային մեծ սրտեհներուն պատճառով ավելի քան 80,000 հոգի ստիպված եղած է լքել իր դունը։ Ըստ անդարադնդեսության և հրշեջ ծառայության բաժնի ներկայացուցիչին, գրակը շատ արագ կդարացվի, որուն համար էլ նահանգի իշխանությունները որոշում կայացուցած են դարհանել վտանգի տակ գտնվող շրջաններու 82,000 բնակիչները։ Նախապես կհաղորդվեր, որ Լեյք շրջանին մեջ շաբաթ երեկոյան սկսած հրթեհը հասած է Լոուեր Լեյք քաղաք, որ կգտնվի Սան Ֆրանցիսկոյեն 145 կիլոմետր հեռավորության վրա։ Իշխանություններ ձերբակալած են 40-ամյա դղամարդու, որոնք որ կմեղատրվի հրթեհը սկսելու հանցանքով։ Իսկ այժմ ծանոթացումային ընդմիջում, որ մեր հետ Կասպեր Չիկը դեսակցի նախարար Մնացականյանի հետ։ Հազարին 1996 թվականին իվեր առաջին անգամ լալով Հայաստան ողիմբիական խաղերուն ստացավ ոսկե մեդալմը, երկրորդը անգախ Հայաստանի պատմության մեջ։
Հունա Հրոմեյական ըմշամարդի 98 կիլոգրամ դասակարգին մեջ Արթյուր Ալեքսանյան Բարդության մատնեց իր Կուբացի մրցակիցին եւ դարձավ Օլիմպիական խաղերու ոսկե մեդալագիր։ Ան իր մեդալը ստացած բահուն գգրեր Արցախի հերոս Կարորիա Բադերազմի նահատակ Ռոբերտ Աբաջյանի լուսանգարով դարազը։ Նշենք, որ Ալեքսանյանի հաղթական մրցումին ներկա գտնվեցան Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, Հայաստանի Օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Զարուգյանը, քանի այլ հայ պատասխանատուներ եւ բազմաթիվ հայ համագիրներ, որոնք կաչալերեցին Ալեքսանյանին դեպի հաղթանակ։ Գարմիր Խաչի միջազգային գազմագերբության Բաքուի պատվիրակության ներկայացուցիչները այցելեցին Հայաստանի քաղաքացի Հերիկ Աղետյանին, որ ցերպակալված էր Նախիջևանի մեջ սահմանները հատել է իդք։ Այցելության ընթացքին քերի ինգած քաղաքացին հայտնազեն Գարմիր Խաչին միջոցով հարազատներուն նամակ փոխանցելու հնարավորության մասին։ Նշենք, որ Աղեգյան գդարաբեր հոգեկան խնդիրներ է։ Աննախապես եւս հաջող դուրս է գաձեր դունեն, իսկ այս անգամ չեր վերադարձած։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար Պաշտպանության բանակի հրամանատար Զորավար Լևոն Մնացականյան դեսակցեցավ ՅԱԳ-ի գործող նախակայի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Քեսպերչիկի հետ։ Դեսակցության ընթացքին անդրադարձ եղավ Արցախի սահմանային շփման քիզին վրա դիրող գացության եւ դարաձաշրջանի ռազմաքաղաքական իրադրության զարգացումներուն։ Նշենք, որ հագարագորտը վերջին ժամերուն ավելի քան 20 անգամ խախտեց սահմանային շփման քիզի զինաթաթարի դրությունը հայկական թիրքերուն ուղությամբ բարձրացելով մոտ 200 գրագոց։ Հայաստանի բաշխմարտկային իրավունքներու պաշտպանի հանձնարարությամբ աշխատագազմի աշխատագիցներ վերջին օրերուն այցելեցին Ապովյան Փանդ եւ Տադաբարդյալներու հիվանդանոց, ուր դեսակցեցան Սասնաձերեր խմբագից ցերպակալված անդամներուն հետ։ Պաշտպանի Քրասենյագեն հայտարարեցին, որ իրենք ուսումնասիրած են ցերպակալյալներու փանդային պայմանները եւ իրավունքներու ապահովումը։ Առանձնազրույցներուն եւ ուսումնասիրություններուն արդյունքները փոխանցված են պատկան մարմիններուն։ Սպուտնիկ լրատվական ցանցին գոմեգա դարված Արցախույզի արդյունքները ցույց տվին, որ նախկին խորհրդային միության 11 երկիրներեն 9-ին մեջ 35 դարեկանեն մեծ բնակիչներուն մեծ ամասնությունը ավելի լավ քննադատի խորհրդային օրերը։ Ռուսիա հարցվածներուն 64-100-ը ավելի վորակավոր համարած է խորհրդային միության դարիները։ Ուկրաինայի մեջ այդ տիվը հասած է 60-100-ի, իսկ Փարսակույն ցուցանիշը նկատված է Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ 71 եւ 69-100 հաջորդաբար։ Նշենք, որ 18-24 դարեկաններու խումբը ընդհանուր առմամբ ավելի լավ համարած է խորհրդային միության հաջորդած դարիները։ Հարցախույզին մասնակցած են 12,645 անձեր, ներառյալ 1000 քաղաքացիներ Հայաստանեն։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր խորակիրները։ Լիբանանցի մը կսպանվի ամերիկյան Թուլսա քաղաքին մեջ։ Շուկրի գշարնագե լիբանանյան դեսակցությունները գոչուղելով լուծելու քաղաքական դակնաբը։ Հայաստան գդիրանա ողիմբիական ոսկե մեդալի 96-ի վեր առաջին անգամը լալով։ Ֆյուչերը ներգացուցին հայերեն լուրերը ցտեսություն։